Ըստ իս իշխանությունը նախ եւ առաջ քաղաքական պատասխանատվություն է ժողովրդի առաջ եւ ժողովրդի համար, սակայն ամեն օր մենք ականատես ենք լինում պատասխանատվության ինստիտուտի դեգրադացմանը, քանի որ այն փոխարինվել է արդարացումներով։ Իսկ ահագնացող վտանգները քողարկվում են սկանդալային շեղող օրակարգերով։ Մեզ ստիպում են քննարկել ուրիշների անձնական կյանքը, եկեղեցին, արհեստական սկանդալները, մինչդեռ երկրի անվտանգությունը, տնտեսությունը, դիվանագիտությունը երկրորդված են։ Արդեն մի քանի տարի պետական որոշումները, քաղաքական հայտարարությունները եւ հանրային ընկալումները խիստ իրարամերժ են։ Մեր երկրում իրացվում է թուրք-ադրբեջանական թեզերը, որոնք փաթեթավորված են խաղաղության օրակարգ կեղծ լոզունգով։ Խաղաղությունը ներկայացվում է որպես արդեն գոյություն ունեցող իրողություն, մինչդեռ միջազգային հարթակներում բազմիցս նշվել է ընդհանուր կոնսենսուսի բացակայությունը, եւ առհասարակ ինչ խաղաղության մասին կարող է լինել խոսքը, երբ մի կողմում հնչում են ինքնիշխանության մասին բարձրագոչ կոչեր, իսկ մյուս կողմից իրականացվում գործուն քայլեր, կոնկրետ քայլեր Արևմտյան Ադրբեջանի գաղափարախոսությունը լեգիտիմացման ուղղությամբ։ Եվ ինչ խաղաղության մասին է խոսքը, երբ մեր երկրի օրակարգը ձևավորվում է Հայաստանը թրքացման տանելու քաղաքական ուղեգծի մեջ ներքաշելով, պետական սահմանները կրճատելով, խաղաղություն կամ պատերազմ դիլեմայով միջանցքային տրամաբանություն պարտադրելով։ Մենք այլևս գտնվում ենք մի գործընթացում, որտեղ մեր ազգային հիշողության ինստիտուտները, պատմական նարատիվները եւ մշակութային ինքնության հիմնասյուները համակարգված դուրս են մղվում պետական քաղաքականության ուղեցրից, արժեզրկվում են եւ բարեփոխում անվան տակ ենթարկվում ինքնության էրոզիայի։ Մեր երկրում բռնության եւ անարդարության նկատմամբ արձագանքը դարձել է ընտրողական, վերածվելով սելեկտիվ արդարադատության համակարգի։ Եվ ամենավտանգավորն այն է, որ ժողովուրդը գնալով սովորում է այս իրողությանը։ 5 տարին մեկ անգամ Հայաստանի Հանրապետության քաղաքացին իրավունք ունի իր ձայնը վստահելու այն քաղաքական ուժին, որը կկազմակերպի իր կենսակերպը եւ կամրացնի ապագայի հիմքերը, բայց միևնույն ժամանակ 5 տարին մեկ անգամ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ունի քաղաքացիական պարտք իր մանդատը վստահելու այն քաղաքական ուժին, որը կապահովի երկրի շարունակականությունը, կապահովի պետականության պահպանումը եւ սերունդների միջև արժեքների փոխանցման անվտանգությունը։ Ըստ Բյորկի, չարի հաղթանակի համար բավարար է, որ լավ մարդիկ ոչինչ չանեն, եւ սա նշանակում է, որ պետությունները ինքնաբերաբար չեն գոյատևում, դրանք ապրում եւ հարատևում են միմիայն պատասխանատու քաղաքացու ակտիվ դիրքորոշմամբ։ Սիրելի հայրենակիցներ, ամենևին չեմ ցանկանում խոսքիս պեսիմիստական հնչերանգներ տալ, բայց այնուամենայնիվ մենք այսօր կանգնած ենք մեր երկրի լինելիության, պահպանման վտանգի առաջ ու պետք է վերականգնենք պետական արժանապատվությունը, վերադարձնենք պատասխանատվությունն ու հաշվետվողականությունը քաղաքականություն եւ սահմանենք մեր կարմիր գծերը։ Համոզված եմ կհամաձայնեք հետս, որ հանդուրժելը առաքինություն է, բայց անտարբերությունը մեղք։ Ներկայիս իշխանությունները պարտվել են հեղափոխության իրենց իսկ կողմից հռչակված արժեքներին, պարտվել են բոլոր պատերազմներում, պարտվել են նախորդ խորհրդարանական ընտրությունների նախընտրական ծրագրերում եւ արտաքին բանակցային գործընթացներում։ Ուզում եմ թույլ տանք այս իշխանություններին շարունակել պարտվելու մարաթոնը, պարտվել հաջորդ ընտրություններում, որը անկասկած լինելու է Հայաստանի անկախ հանրապետության վերականգնման եւ առողջացման փուլը։ Շնորհակալություն։